Մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում։ Խնդրեմ, պարոն Մինասյան, բարև ձեզ։ Ես քիչ առաջ խոսում եմ այդ մասին, ասացի, որ այն ամենայնիվ մի մեծ առավելություն հիմնադիր ազգակործան պատուհասը ունի։ Ինքը ավելի ազնիվ էր եւ հստակ ձևակերպեց, ասաց, սա կապիտուլացիա է, այսինքն Հայաստան աշխարհի հանձնում, եւ դա վատ բան չի, կարող է երջանկանալ դրանում, օրինակներ էր բերում եւ ընտելացնում էին հայ ժողովրդին, որ մահն ու կործանումը սարսափելի բան չի։ Ի տարբերություն փոքր այլանդակության, նա ուրիշ բառ է պղծում, բռնաբարում ամեն օր, խաղաղություն բառը, եւ խաղաղության ներքո է տանում կապիտուլացիա, այսինքն ստորացման եւ ցեղասպանության։ Երեք հրապարակային արձանագրվեց, որ ցեղասպանության դուռը, չգիտեմ, որերորդ անգամ Արցախի ժողովրդի առջև բացված է, իսկ վստահաբար դա տարածում է ստանալու առնվազն առաջին փուլում Սյունիքի վրա։ Իսկ հետագայում երևի լավագույն դեպքում մենք ունենանք Քրդստանի կամ քրդերի կարգավիճակով ինչ-որ մի բան։ Մենք այս վիճակում ենք, շատ ենք խոսել, հա, ինչու է ժողովուրդը այսպես իրեն պահում, ժողովուրդը այնպես իրեն պահում։ Ես մի քանի անգամ այս օրինակը վերեցի, վերջերս Մոսկվայում էի, այսպես ասած, մտավորականների միջավայրում, ձեզ ասեմ, իրենց այլանդակությամբ ոչ մի բանով չեն տարբերվում մերոցից, ինչու։ Դե ասում են, դե ինչ անենք Դոնբասում, սպանում են ռուսներին, թող իրանց գլխի ճարը տեսնեն, օրինակ։ Ասում են, մենք Սիբիրում լիքը տարածներ ունենք, թող գան, ասում են, դա ձեր պատմական հողերն են, ասում են, հետո ինչ պատմական հողեր են։ Ուկրաինացի 20 ուզում, թող հարմարվեն ուկրաինացի ինչ ուզում են, այդպես, ինչի մենք պետք է գնանք, հասկանում եք, եթե նույն մոտեցում ես, այ ինչի համար եմ ասում, որպեսզի մենք անվերջ մեղադրանք կամ բաներ չտարածենք ժողովրդի վրա, որ ժողովրդը այսպիսին է, այնպիսին է, որովհետև ես ես հարցեր ուղում եմ մի մարդու, որ այս երևույթներին փորձում է առավել խորքային, հա, ուսումնասիրել եւ հասկանալ, թե ինչ է տեղի ունենում մեզ հետ, որովհետեւ մի շատ հետաքրքիր թեզ է ուսումնասիրել, խոսում եմ, լսել եմ, այսինքն, հա, ձեր խոսքը նաեւ նրա հետ կապված, եւ մեծ հաշվով ինչքան էլ խոսեք, տեսեք, հիմա ժողովրդի իրեն ինչի է այսպես շարունակում պահել, որովհետեւ պիտի շատ քիչ թե շատ ներքին կայունություն ունենաս, որպեսզի դու ընդունես, որ դու հիմար ես, որ քեզ խափել են, որ քեզ մոլորեցրել են։ Հիմա ժողովրդի մի մեծ հատված պատրաստ չի դրան, որ ասի, այսինչ անձը մեզ խափել է, մեզ մոլորեցրել է, ինքը պատրաստ չի իր վրա վերցնելու այն, որ այս անձը Նիկոլ Անունով տարել է ցեղասպանության եւ ես դրա մասնակիցն եմ։ Դրա համար ինքը ամեն կերպ դեր փորձում է, ոչ թե ինքը պաշտպանում է Նիկոլին Նիկոլի համար, ինքը պաշտպանում է Նիկոլին իր համար, որովհետև Նիկոլին պաշտպանելով ինքը պաշտպանում է իր հիմարությունը, իր, այսպես ասած, ագահությունը, նախանձը, ստորությունը, այնպես որ այս իմաստով պիտի մենք իրեն հանգիստ թողնենք, եւ նաեւ ես կարծում եմ, որ թշնամին Փայլունը աշխատեց այն իմաստով, որ ջարդելով, սպանելով, ստորացնելով, մի հատ բան բարդույթ է դրել հայ ժողովրդի մեջ, որ դու միայն կարող ես նվաստացած, ստորացած, չէ, դա դրել է, եւ շատ սարսափելի մի հատ վախ է մտցրել մեր մեջ, որ այսպես ասած վերջին այն բանի շնչի վրա պահել է, մի հատ է յաթաղանը գլխի, որ հանկարծ չշարժես, ոնց դու ուզում ես շարժվել, ես հիմա Սյունիքում 500 երեխա նորից կդնեմ կմորթեմ, ոնց դու ուզում ես շարժվել, ես հենց հիմա կդնեմ ջերմուկում կգնդակահարեմ, այսինքն իրենք այսպես բռնել են կոկորտից ու ինչ ուզում անում են։ Հիմա մենք հասել ենք այն փուլում, կամ մենք, այսպես ասած, վերջնական հաշվում ենք այն մտքեր, եթե տեսնում ենք հայլեր չեն անում նախագահները, իսկ այս պարագայում նախագահները, այսպես ասած, բոլորը միասին կգնան գերեզման Նիկոլի հետ, եւ գեներալները, եւ հերոսները, որովհետեւ ներողություն, այդ կոչումները, որ ստացել են, այդ գեներալ են դարձել, չգիտեմ, նախագահ են դարձել, եւ այլն, ես նաեւ ամենամեծ պատասխանատվությունն է, եթե ես ունեմ այս չա պատասխանատվություն, ենք հաստատ շատ ավելի մեծ պատասխանատվություն ունեմ։ Ժողովուրդը ցույց տվեց, որ ինքը այսպես մի քանի անգամ ցասում, եւ ժողովուրդը այսպես ինքնաբուխ դուրս է եկել։ Ժողովուրդը, այսպես ասեմ, լավ, գիտակից massan 50,000 է, 30,000 է, 70,000 է, 3 անգամ խայտառակ կերպով ընդդիմությունը ձախողել է։ Խայտառակ կերպով, ինչու՞, որտեղ իրենց ամբիցիաները, իրենց մանյուղները, իրենց չգիտեմ ինչերը, այդպես խանգարել է, եւ իրենք չկարողացան։ Հիմա մենք
ես կարծում եմ վերջին փուլում ենք, որտեվ 3 ազգագործան ասեց խաղաղություն բառի տակ արձանագրացել Հայաստան աշխարհը այս ժողովուրդը չի լինելու։ Առայժմ շարժում ոչ մի բան դրսե ոչինչ նկատելի չի։ Մի հատ այդ ամիջը բարձեց նախորդ նախագահների գլխին, եւ ես ասեմ այնտեղ մի կետ կա, որ ակնհայտ է, որ այդ նախագահներին ապագա ինքը հանձնելու է Ալիևին։ Եթե ինչ որ մեկը կասկածում է, ուրեմն լավ չի ճանաչում Նիկոլին, կամ լավ չի ճանաչում թուրքերին։ Ունենք այսպիսի իրավիճակ, արդյոք գնդակը այստեղ չի, եւ մենք այլևս պիտի դադարենք լսել, մեկնաբանել Նիկոլի ասած ինչ որ մի բան։ Պարզ է, ձեր համար ինչ որ անհասկանալի բան կա Նիկոլի հետ կապված, կամ այդ ուժերի հետ կապված, Լևոն Տեր-Պետրոսյանի հետ կապված, թուրքերի հետ կապված, ՀՀՇ-ի հետ կապված կա, կարծեմ արդեն ամեն ինչ պարզ է, բաց են խաղում։ Հետևաբար, մենք այլևս ինչ որ ազդակներ, ինչ որ հրամայականներ, ինչ որ բաներ պիտի իջեցնենք այս կողմին։ Հայաստան դաշինք, պատիվ ունեմ դաշինք, ասենք դուք լսեցիք ինչ որ դեբիլ, դեգեներատ, ինչ որ ամբիցիոզ մարդկանց կենթանիների, որ մի գնացեք ազգային ժողով։ Երեք բարբաջում էր, դուք որտեղ էիք։ Եթե անգամ այդպեսի տխմար որոշում եք կայացնել, դեբիլ որոշում եք ասել չգնալ ազգային ժողով, վարկյանական ձեր որոշումը փոխեք եւ երեք մտնեիք ազգային ժողով։ Գնայեք այնտեղ եւ ինչ պետքա տեղում ասեիք։ Էս ինչ դանդալոշ, էս ինչ հանձնվողական, էս ինչ հիմար, կամ ես չգիտեմ ինչ ասել, որովհետեւ ես արդեն հոգնել եմ, անհեթեթություն ա Նիկոլին ինչ որ բան ասելը։ Խնդրեմ։ Այո, դες իհարկե Նիկոլին ինչ որ բան ասելը աշնորհակալ գործ է։ Բայց մեր ժողովրդի հետ աշխատելը միակ ճանապարհն է, որը մեզ ցույց կտա այս մղձավանջից դուրս գալու, որովհետև ցանկացած լուծում, որ դուք կնկարագրեք, դուք անպայման պետք է ունենաք այդ լուծման իրականացման համար ժողովրդի միջտ վարձանգված, ընդ որում շատ կարևոր մի բան պետք է ասեմ, գիտեք, ժողովրդի զանգվածը ինքնին շատ կարևոր է, բայց ավելի կարևոր է, որ այդ զանգվածի մեջ լինի մի հատված, որը պատրաստ է գնալ վճռական քայլերի։ Մեծ գաղտնիք չեմ բացի, եւ հայերի փրկության շարժման ընթացքում եւ դիմադրության շարժման ընթացքում բուժնականում չի եղել մի հանրահավաք, որին չմասնակցեմ։ Եվ այդ հանրահավաքի ընթացքում շատ հեշտ էր նկատել, որ առնվազն երկու մեծ մասից էր բաղկացած հանրահավաքի մասնակցողների շարքերը։ Մարդիկ, ովքեր իրենց մեջ ունեին էներգիա մասնակցելու այդ հանրահավաքին ընդամենը, եւ մարդիկ, որոնք առայության դեպքում կգնային ռադիկալ գործողությունների, կոնկրետ գործողությունների, այո, եւ իրենց վտանգելով իրենց գնային ռադիկալ գործողությունների։ Եվ հիմա ես կարծում եմ, այս երկու շերտերի այդ աշխատանքը չափազանց կարևոր է, ու եթե թույլ կտաս, ես կուզենամ սկսեմ այն խնդրից, թե ինչպես էր այդ ժողովրդին երեք մանիպուլացնում ազգակործան պատուհասը։ Ընդ որում, խնդիրը այնքան հստակ է, որ այդ, երբ որ ես հիմա մի քանի հատ փաստեր բերեմ, մենք կհասկանանք, որ դժվար է պատկերացնել, որ ինքը այնքան տգետ է, որ իսկությունը չգիտի։ Տգետ է նա, չէ, դուք սխալ եք։ Երբ որ իրերի երևույթները աշխատացի այնքան, իհարկե տգետ է, բայց իր հիմնական բնութագիրը չէ, իհարկե ինքը չի ընկալում նաև, ինքը գիտի ինչ է անում, եւ նաև ընկալունակ չի, եւ եւա իհարկե իր հիմնական բնութագիրը չէ, տգիտությունը չի, մենք ես այո հարթակում մի քանի անգամ ասել ենք, իր հիմնական բնութագիրը գործակալ լինել է թուրք ադրբեջանական շահերի ներկայացուցիչը Հայաստանում, ասել ենք, թե ինչպես է դա եղել, ասել ենք, թե ինչ փողերով են այստեղ եկել, ինչ մանիպուլյացիաներով են այդ ուժերը իրան վերել իշխանության, եւ ինչպես այդ խայտառակ պատերազմից հետո, երբ հասունանում էր ժողովրդի ընդվզումը,
Եվ Թուրքիան եւ Ադրբեջան այսին Նիկոլին եթե ձեռք տակ, մենք սկսենք ագրեսիա Հայաստանի նկատմամբ, այսինքն իհարկե դա գիտե, բայց դա իր հիմնական բնութագրիչը չի, իր հիմնական բնութագրիչը գործակալ լինելն է թուրք-ադրբեջանական ուժերի։ Եվ հիմա ուզում եմ անցնեմ այն բացահայտումներին, որը կարծում եմ մեր հասարակության համար շատ կարևոր է հասկանալու համար, թե ինչպիսի մանիպուլյացիաներ էր ինքը իրականացնում երեք իր երևույթում։ Առաջինը նա խոսեց 1999 թվականի ԵԱԿ Ստամբուլյան խարտիայի մասին եւ ասեց, որ այդ խարտիան ըստ էության, թաղեց անկախության հռչակագիրը, թաղեց 91 թվականին Արցախում իրականացված անկախության հանրաքվեն։ Հիմա երբ մենք հետևականորեն գնանք իր հայտարարությունների վերլուծությամբ եւ տեսնենք, թե ուրենք մենք ասելու ենք, ես ձեզ հիմա խոստանում եմ, որ վերջում մենք տեսնենք, որ ճիշտ հակառակը, այն աշխատանքը, որը կատարվել է տասնամյակներ շարունակ, նպատակը ունեցել, որպեսզի մենք հասնենք մեր անկախության հռչակագրի իրականացմանը, եւ դա միայն մեր խոսքերը չեն, մենք դրա մասին դեր մեր խոսակցության վերջում կանդրադառնանք, եւ միաժամանակ այն անկախության հանրաքվեն, որ իրականացրել է Արցախը 91 թվականին, դա հենց հիմք է դրել այն բոլոր հաջողությունների ու առաջերտին հենց 99 թվականի Ստամբուլյան ԵԱԿ-ի խարտիայի հաջողության, որը մեզ ճանապարհ է բացել դեպի նացած բոլոր հաջողությունները։ Տեսեք, հենց այդ նույն Ստամբուլյան խարտիայում արձանագրվում է հետխորհրդային տարածքում բոլոր կոնֆլիկտների նկատմամբ վերաբերմունքը։ Նախ մենք պետք է շատ հստակ իմանանք, համոզված եմ, որ ինքը եթե չգիտի, ապա իրեն պետք է որ տեղեկացված լինի։ Չնայած այստեղ մի բան էլ պետք է ասեմ ու համաձայնվեմ ձեր հետ, Երկլեորն Տեր-Պետրոսյանը ասում էր այս ազգակործան պատուհասի հետ քննարկումների հնարավորության մասին, ինքը ասում էր, ես համոզված չեմ, որ ինքը կասի ճշմարտությունը, եւ բացի դրանից ինքը եւս մեկ բան էր ասում, ասում էր, ես համոզված չեմ, որ ինչ որ իրան դեղ ասել են, ինքը հասկացել է, որ մի անգամ էլ մեզ բացատրի։ Այսինքն, այս երկու նրբաճիշ դեպք անցանացները իրեն չեն ազատում պատասխանատու։ Իսկ նա գիտի, որ աշակերտը դեպիլ է։ Այո, իհարկե։ Եվ չեն ազատում պատասխանատվությունից։ Եվ ահավասի, այդ 99 թվականի Ստամբուլյան խարտիայում, որի մասին երեք խոսում էր ազգակործան պատուհասը, հետխորհրդային տարածքի բոլոր կոնֆլիկտները հատ-հատ նկարագրված են, եւ բոլոր կոնֆլիկտների վերաբերյալ կա նրա լուսման բանալին։ Բոլորի նկատմամբ, բացի մեկից, եւ դա Ղարաբաղյան կոնֆլիկտն է, ընդգծված է, որ այդ կոնֆլիկտները պետք է լուծեն տարածքային ամբողջականության սկզբունքի հիման վրա։ Եվ միայն մեկ կոնֆլիկտ, դա Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտն է, որտեղ այդպիսի ձևակերպում չկա։ Այդ դեպիլի համար նորից բացատրեք, ինքը չի հասկանում, չգիտի։ Աշնանա ջան, ազգակործան պատուհասին բացատրեք, թե ինչ ձեռքբերումը արձանագրել, որ երեք մանիպուլյատիվ ձևով իր դեպիլներին խափեց, թե դա վաղուցը արվել։ Այո, ինքը մենք չպետք է փորձենք իր հետ ինչ որ բանավիճել։ Մեր ունկնդիրը մեր ժողովուրդն է, մենք պետք է ասենք, ժողովուրդ, լսեք ճիշտ խոսքը, ձեզ խափում են, ինչպես 18 թվականից սկսած ամեն օր խափում են, երեքևս ամենաստոր ձևով ձեզ խափեցին, ու այդ խափելությունը անմեղ չի, այդ խափելությունը ինքը մեղք ունի, եւ այդ մեղքը տասնյակ ու տասնյակ մարդկանց, ձեր երեխաներ եւ ձեր երեխաներ, այո, հազարավոր երեխաների արյունն է, հազարավոր երեխաների արյունն է, եւ տասնյակ հազարավոր վիրավորներն են, 100 հազարավոր խեղված ճակտագրերն են, այսօր ես պատրաստել եմ մի քանի այդպիսի, այո, մի քանի այդպիսի բացահայտում, երեկվա այդ իր խայտառակ մանիպուլյացիաներից հետո կգնանք։ Ուրեմն առաջինը, այդ Ստամբուլյան խարտիայում, ԵԱԿ Ստամբուլյան խարտիայում 99 թվականին առաջի անգամ տարանջատվեց Լեռնային Ղարաբաղի հակամարտության լուծման տեսլականը մնացած բոլորից։
եւ վրացական կոնֆլիկտներից եւ մոլդովական կոնֆլիկտից մեզ դեստրի եւ դրա հիմքը հենց այն 91 թվականի Լեռնային Ղարաբաղի անկախության հանրաքվեն էր, որը իրականացվել էր այդ ժամանակ գործող օրենսդրության համապատասխան եւ անթերի էր իրականացվել այդ օրենսդրության շրջանակներում։ Եվ եթե մենք ուսումնասիրենք, համոզված եմ, ես որի ասում, ես մեր ժողովրդի համար եմ ասում, նորից եմ ուզում ասեմ, ոչ իր համար եմ ասում, ոչ իր ոհմակի համար, թե այդ ինչն է, որ ասենք, թե ցույց է տալիս կոնֆլիկտը նկարագրել որպես ազգերի ինքնորոշման իրավունքի իրացում, ապա դրա հստակ պատասխանը կան ՄԱԿ-ի հիմնարար փաստաթղթերում։ Եվ այդ փաստաթղթերի մեջ կարևորագույն տեղ է գրավում այն հանգամանքը, թե որքան իրավական ձևով է դա իրականացվել։ Արդյոք դա իրականացվել է գործող օրենքներին համապատասխան, թե իրականացվել է բռնի ուժի կիրառմամբ եւ այլն եւ այլն։ Հետևաբար մեծագույն գրավականը, որ Ստամբուլյան այդ խարտիայում Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի լուծումը չտեսնվեց տարածքային ամբողջականության շրջանակներում, դա հենց 91 թվականի Լեռնային Ղարաբաղի անկախության հանրաքվեն էր։ Այսինքն ոչ թե մենք ինչպես ինքն է ասում այդ ստախոս, այդ մանիպուլյատորը Ստամբուլյան խարտիայով թաղեցինք անկախության հանրաքվեն Արցախի, այլ ճիշտ հակառակը, Ղարաբաղի անկախության հանրաքվեն 5 դարձավ, որպեսի միջազգային կառույցը ԵԱՀԿ-ն, որը օժտված է մանդատով լուծել այդպիսի կոնֆլիկտներ, իրան դուրս դնի տարածքային ամբողջականությամբ լուծվող այլ կոնֆլիկտների շարքից։ Նույնիսկ եմ ուզում կրկնեմ, ՄԻԱԿ-ն էր, եւ մինչեւ վերջել դա մնաց ՄԻԱԿ-ը։ Այսինքն դա մեծագույն հաղթանակ էր, մեր դիվանագիտության մեծագույն հաղթանակն էր, որ այդ խարտիայում, որտեղ առանձին նկարագրում էր բոլոր այդ խորտային կոնֆլիկտները, բոլորի համար լուծման բանալին տարածքային ամբողջականություններ, Արցախյան խնդրի կարգավորման համար ոչ։ Սակայն սա դեռ սկիզբն էր, որտեղ այդտեղ տարածքային ամբողջականությունը չկար որպես բանալի մեր կոնֆլիկտի լուծման, սակայն չէր ասում, թե որն է այդ բանալին։ Եվ պետք էր երկար ու տքնաճամ աշխատանք, դիվանագիտական աշխատանք, գիտեք, երբ որ հաջողություն է ստացում դիվանագիտական ճանապարհով, դուք պետք է իմանաք, որ հակառակորդը ևս աշխատում է, եւ աշխատում է օրնի բուն, ու եթե հաջողության է ստացվել, ապա ձեր թիմը ավելի լավ է աշխատել, ավելի ճիշտ փաստարկներ է ներկայացրել, միջազգային հանրության համար ընկալելի տերմիններով է այդ ամենը ներկայացրել, եւ մենք հասանք 2007 թվականի Մադրիդյան սկզբունքներին։ Հերթական անգամ էլի մանիպուլյացիա արեց եւ ասեց, որ Մադրիդյան սկզբունքները ըստ էության Ղարաբաղը Ադրբեջանի տարածքում թողնելու սկզբունքներն են։ 7 թվականին այդ մեծ ձեռքբերումը շրջադարձային էր Ղարաբաղի խնդրի արդար։ Դա ոնց է ներկայացնում։ Այ հիմա մենք կգանք, ասենք, մինչև վերջ տեսնենք, շրջադարձային էր, որտեղ առաջի անգամ հստակ նշվեց, թե ինչ սկզբունքով պետք է լուծվի Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը, դա ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումն էր։ Տեսեք, նախորդ մեծ հաջողություններն էր, որ մենք դուրս դրեցինք Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման գործընթացը տարածքային ամբողջականությունից, հաջորդ մեծ քայլն էր, որ նշեցինք, որ նա պետք է իրացվի ազգերի ինքնորոշման իրավունքի հիման վրա։ Եվ այստեղ մի շատ կարևոր դրվակ կա, որը պիտի փորձեմ շատ հանգամանալից ասեմ, որտեղ շփոթվում են եւ մեր հայրենակիցները, եւ մեր բարեկամները, եւ մեր ոչ բարեկամները, եւ իշխանության ամենաբարձր աթոռներում նստած տհասներն ու տգետները, բայց ավելի հաճախ նրանք ոչ թե տհաս ու տգետ են, այլ ինչպես մենք արդեն սահմանել ենք, թուրք-ադրբեջանական գործակալներ։ Երեք սկզբունք կա։ Վերցված է Հելսինկիայի եզրափակիչ ակտից։ Մադրիդյան սկզբունքները ասում են, որ Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտի լուծումը պետք է իրականացվի երեք սկզբունքների հիման վրա. ուժի եւ ուժի սպառնալիքի բացառում, ուժի կիրառման եւ ուժի սպառնալիքի կիրառման բացառում, տարածքային ամբողջականություն եւ ազգերի ինքնորոշման իրավունքի իրացում։ Առաջահասկից առաջանում է անլուծելի հարց, ինչպես միաժամանակ
Ղարաբաղի խնդիրը պետք է լուծվի և դրանցկային ամբողջականության սկզբունքի իրացմամբ և ազգերի ինքնորոշման սկզբունքի իրացմամբ։ Եվ երբ մեկ տարի հետո համանախագահները այցելել էին Բաքու և հանդիպել էին լրագրողների հետ, ադրբեջանական լրագրողներից մեկը, ռուսերեն տերմին պետք է օգտագործեմ, կներեք, տվեց վապրոս նա զասիպկու, այսինքն այնպիսի մի հարց, որը պետք է տապալեր համանախագահներին։ Եվ ասեց, այդ ինչպես է, որ այս կոնֆլիկտը, Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը պետք է լուծվի միաժամանակ և տարածքային ամբողջականության և ազգերի ինքնորոշման սկզբունքի իմաստով։ Ահա, և համանախագահներից Բերնար Ֆասիե շատ հստակ պատասխանեց։ Ասեց, Լեռնային Ղարաբաղի կոնֆլիկտը բարդ կոնֆլիկտ է։ Ինքը ինքնին բաղկացած է երկու առանձին կոնֆլիկտներից։ Առաջին կոնֆլիկտը դա ինքնորոշվող ժողովրդի կոնֆլիկտն է մետրոպոլիայի, այսինքն Լեռնային Ղարաբաղի և Ադրբեջանի կոնֆլիկտն է, սա պետք է լուծվի ազգերի ինքնորոշման իրավունքի իրացմամբ։ Երկրորդ կոնֆլիկտը ներքաշված Հայաստանի կոնֆլիկտն է Ադրբեջանի հետ։ Ընդ որում մի անգամ շատ կարևոր հիմա բան պետք է ասեմ, որ այդ ՄԱԿ-ի հիմնարար հաստատքներում ոչ միայն թույլատրված, այլև հորդոր է արվում այլ պետություններին իրենց հնարավորություններով օգնել, նպաստել, որպեսզի ինքնորոշման իրավունքի իրացումը այդ ժողովրդի կողմից իրացվի ի հակադրություն մետրոպոլիայի նկարտումներին։ Այսինքն այն, ինչ որ արել է Հայաստանի Հանրապետությունը նպաստելով Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացմանը, դա ևս նկարագրված է ՄԱԿ-ի հիմնարար հաստատքներում։ Բայց մեկ անգամ էլ եմ ուզում ասեմ, Բերնար Ֆասիեն դեռ 2008 թվականին այդ սկզբունքները որդեգրելուց ընդհանրը մեկ տարի հետո Բաքվում բացատրեց, թե ինչու այս երեք սկզբունքներն են կոնֆլիկտի լուծման համար, որտեղ կոնֆլիկտը բարդ ինքը երկու կոմպոնենտ ունի, մեկը Լեռնային Ղարաբաղ Ադրբեջան կոնֆլիկտն է, որը պետք է լուծվի ազգերի ինքնորոշման սկզբունքի հիման վրա, և երկրորդը Հայաստան-Ադրբեջան կոնֆլիկտն է, որը պետք է լուծվի տարածքային ամբողջականության։ Ես պարոն Մինասյան, ինքը իր հետևորդներին շատ լավ ճանաչում է և գիտի, որ նրանք երբեք խորամուխ չեն լինի այս թեմայի մեջ։ Բա մեր դիտորդը դա։ Իր պետք է բանը անուններ ասի, այդ անունները ինքը արդեն բանը Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քուչերյան, թիրախավորված ասի տվել են, այլ դրանից հետո դուք եք հա ուսումնասիրացնում այդ 70%-ը կյանքի գերեզմանը։ Այո, բարդ թեմա է, արի։ Չէ, չէ, դրան չէ, դրան ասի չէ։ Այսինքն ինքը զուտ չի դա մտածի։ Բա մի գործը դա, չէ, չէ, պետք է ստիպենք մտածի։ Այո, ռուսները ասում են չերես նիմագու, պետք է ստիպենք, որ մտածի, բայց այն թեմայով մենք առանձին կխոսենք։ Այո, չէ, դրա մասին հիմա մենք չենք խոսելու։ Հիմա դու որտեղ էլի մի քանի բացահայտումներ պետք է անեմ, ուրեմն սա արդեն երկրորդ բացահայտումն է։ Սա Նիկոլի Սատիրաս լեզու ասել։ Այո, այո, ստոր ստի, ստոր, էլի եմ ուզում ասեմ, դա անվտանգ սուտ չի, այդ ստի արդյունքում հազարավոր, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր մարդկանց ճակատագրերն են կործանվում։ Եվ էլ եմ ասում, միտումնավոր է այդ սուտը, որտեղ այդ սուտը կարող ասել մեկը, որը թուրք-ադրբեջանական գործակալը և դրան դրել են Հայաստանի իշխանության ամենաբարձր մակարդակում, որպեսզի այդ ժողովուրդը կործանի իր Արցախյան և Հայաստանյան հատվածներով։ Լավ, այսինքն մենք հասկացանք, որ ի հակառակ ազգակործության պատուհասի ասացի, որ Մադրիդյան սկզբունքները ըստ էության Ադրբեջանի կազում են թողում Ղարաբաղին, ճիշտ հակառակն է, նրանք բացեցին ճանապարհ, որով գնալով պետք էր լուծվեր մեր հռչակագրի գաղափարը։ Հաջորդ դրսևորումը դա Կազանն էր 11 թվականին, այս երեք սկզբունքների իրացման նախագիծը ներկայացվեց Կազանում Մադրիդյան սկզբունքների և օգտվելով այդ ազգակործան պատուհասի բառամթերքից, որը ինքը օգտագործեց երեք ազգային ժողովում, պետք է ասեմ, ինքը այդ ազգակործան պատուհասը իր կոտրած բրանով ասել է, որ Կազանյան փաստաթուղթը ամենալավն է եղել բոլոր ընթացքներում Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման վերաբերյալ։ Եվ հետևականորեն մեր դիվանագիտության տքնաջան ու հաջող աշտանքի արդյունքում մենք հասանք մի իրավիճակի, որ թվականներ արդեն
Դա արդեն 17-18 թվականներն էր, որի հետ կապված արդեն պապովը, իդեպ սա միակ փաստաթուղթն է, որ ես որոշեցի այս անգամ ոչ թե բանավոր ասեմ, այլ պետք է ուղղակի իր խոսքը ընթերցեմ, պապովի խոսքը պետք է ընթերցեմ. Երբ ինքը ստում էր ու լկտի էր ստում, թե ինչ ժառանգություն է ստացել ինքը նախորդ իշխանությունից, հիմա մենք կտեսնենք, թե ինչ է ասում բանակցային փաստաթղթի վերաբերյալ Ռուսաստանի Դաշնության համանախագահը Մինսկի խմբում. Ինքը ասում էր կապիտուլանտական փաստաթուղթ է, չէ՞, նախորդ իշխանությունը թողել իրեն Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հետ կապված. Եվ երբ 44 օրի այդ ողբերգական պատերազմից հետո ինքը հոդված գրեց, եւ այդ հոդվածը կոչվում էր 44-րդ պատերազմի աղբյուրները, 21 թվականի հունվարին լրագրողը մոտեցավ պապովին եւ հարց տվեց, թե ինչպես է ինքը մեկնաբանում այս ազգակործան պատոհասի այն մտքերը, որը ինքը զետեղել էր այդ հոդվածում, համաձայն որի այն ժառանգությունը, որը ինքը ստացել էր, հենց այնպիսին էր, որը ենթադրում էր Ղարաբաղի հարցի թաղում. Հիմա ես կընթերցեմ այս պապովի հարցազրույցում տված գաղափարները այդ փաստաթղթի վերաբերյալ, որը մեր իշխանությունը ժառանգել էր իրեն, և հետո միասին կքննարկենք. Ուրեմն նույնիսկ վերնագիրն եմ ուզում կարդալ. ԵԱԿ Մինսկի խմբում Ռուսաստանի համանախագահ, Ռուսաստանի ԱԳՆ հատուկ հանձնարարությունների դեսպան Ի.Վ. Պապովի պատասխանը Հայաստանի վարչապետ Ն.Վ. Փաշինյանի 44-րդ պատերազմի աղբյուրները հոդվածի վերաբերյալ ԶԼՄ հարցին 2021 թվական հունվար. Բացի այդ թողում այն հատվածը, որտեղ նկարագրում է, թե ինչպես է այդ լրագրողը նկարագրում այդ հոդվածում ազգակործան պատոհասի հիմնավորումները, միանգամից անցնում է պապովի արձագանքին. Իդեպ պետք է ասեմ, որ պապովի արձագանքը երկու շատ կարևոր բաղադրիչներից է բաղկացած. Առաջինը, դա հենց այդ փաստաթղթի բովանդակությունն է, որը մեր իշխանությունը փոխանցել էր պաստորեն այս Նիկոլի իշխանությանը, և երկրորդը իր պապովի գնահատականները այդ իրավիճակին։ Առաջինը, Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման պլանի վերջին տարբերակը, փոխածված տարբերակը, մեծապես համընկնում էր Կազանյան փաստաթղթի հետ։ Այսինքն այն փաստաթղթի, որը ողջունել է Նիկոլի կողմից։ Հաջորդը, առաջին փուլում Ադրբեջանի վերադարձում էին 5 շրջան։ Դրա դիմաց ճանաչվում էր, այստեղ չափազանց կարևոր է այս ճանաչվում բառը, որովհետև ճանաչվում էր ոչ միայն միջազգային հանրության կողմից, այլև Ադրբեջանի կողմից, որը ենթադրում, որ պետք է ստորագրի այս փաստաթուղթը։ Ճանաչվում էր իր բնակչության կեսագործության լիարժեք կազմակերպում ապահովելու Լեռնային Ղարաբաղ իրավունքը։ Լիարժեք կազմակերպում, այսինքն այստեղ մտնում է ոչ միայն երեք իշխանությունների ձևավորումը, այլ նաև սեփական զինված ուժերը և սեփական զինված ուժերով սեփական անվտանգությունը ապահովելու ոչ միայն ներքին, այլև արտաքին։ Ուրեմն լիարժեք կազմակերպելու ապահովելու Լեռնային Ղարաբաղի իրավունքը։ ԼՂՀ ներկայացուցիչները մասնակցում են ԵԱԿ նիստերին։ Տեսեք, ԵԱԿ նիստերին, դա եթե մինչև հիմա այս փաստաթուղթը խոսում էր ներքին ինքնիշխանության մասին, հիմա սա արդեն կես քայլը լիարժեք արտաքին ինքնիշխանությունը, այո։ ԵԱԿ նիստերին պետք է մասնակցեին ԼՂՀ ներկայացուցիչները։ Վերացում է շրջափակում, բացում են սահմանները, կողմերը հրաժարվում են ուժի կիրառումից։ Եվ սրանք պետք է ստորագրեր Ադրբեջանի նախագահ։ Սա հենց այն միջանկյալ կարգավիճակն էր, որը մենք պետք է ստանայինք 5 շրջանը Ադրբեջանին հանձնելու դիմաց։ Այսինքն այն միտքը, որը ինքը սկսել էր տարածել հենց այս 44-օրյա պատերազմի արդյունքում, որ մեզ ստիպում էին տալ բոլոր ազատագրված տարածքները առանց ոչինչ ստանալու, հենց առաջի փուլում ջախջախվում է, որովհետև մենք ստանում ենք գրեթե լավ ներքին 100% ինքնիշխանություն, և արտաքինում էլ մեր ներկայացուցիչները մասնակցելու էին ԵԱԿ նիստերին, և կողմերը ստորագրում էին ուժի
կիրառումից հրաժարվելու մասին համաձայնագիր։ Սա առաջի փուլը, երկրորդ փուլը։ Երկրորդ փուլում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հետ փող կապակցված Ադրբեջանի վերադարձում էր ևս երկու շրջան։ Քելբաջարի և Լաչինի շրջաններն էր։ Մեկ անգամ էլ եմ ուզում ասեմ, այս առաջի փուլի արդյունքում Քելբաջարի այս շատ լավ ձեզ մոտ այդ քարտեզը կա և հեշտ է տեսնել, որ Քելբաջարի և Լաչինի շրջանները միասին ավելի մեծ են, քան Լղիմի տարածքը։ Այսինքն առաջի փուլում ամբողջ Քելբաջարի և ամբողջ Լաչինի շրջանները Հայաստանի հետ կապող այդ շրջանները Լեռնային Ղարաբաղի մնում էին Լեռնային Ղարաբաղի լիարժեք ինքնիշխանության տակ։ Եվ գիտեք, Անժելա, շատ կարևոր է, որ այստեղ մենք հիշենք, ինչ էր ասում Իլհամ Ալիևը այդ խայտառակ 44-րդ պատերազմից հետո, երբ ինքը գտնվում էր Լաչինում, ինքը ասում էր, նույնիսկ ամենաադրբեջանամետ լուսման դեպքում Լաչինը և Քելբաջարը մնալու էին լղի կազմում։ Հիշում եք, չէ՞, այդ ձևակերպումը։ Եվ նաև հիշում եք, որ դրանից առաջ, պատերազմից առաջ ինքը ասում էր, որ փակ դռների հետևում ինձ ստիպում են ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Ահա այն փաստաթուղթը, որի վրա հիմնվելով Ալիևը ասում էր այդ երկու հայտարարությունները։ Երկրորդ փուլում Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հետ փող կապակցված Ադրբեջանի վերադարձում էր ևս երկու շրջան։ Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշումը իրականացրել ՄԱԿ-ի կամ ԵԱԿ հովանու ներկու կողմերի կողմից համաձայնեցված ժամկետներում։ Սա շատ կարևոր միտք է, այսինքն արձանագրվում էր, որ այն հանրաքվեն, որ պետք է սահմանի Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը, դա պետք է համաձայնված լինի Ադրբեջանի և Հայաստանի կողմից։ Առաջի հայացքից սա նշանակում է, որ Ադրբեջանը այստեղ ֆանտաստիկ շոում է, որովհետև դժվար է պատկերացնել մի իշխանություն ադրբեջանական, որ կգնա այդ հանրաքվեին իմանալով 100%-ով հանրաքվի արդյունքը։ Իհարկե, բայց միաժամանակ մենք ունենք մի իրավիճակ առաջի փուլից հետո, երբ միջանկյալ կարգավիճակ ունենք, չեմ ուզում կրկնեմ, և այդ միջանկյալ կարգավիճակը տարածվում է նաև Լաչինի ու Քելբաջարի վրա։ Եվս մի չափազանց կարևոր դիտարկում, որը գործնականում տարածվում է բոլոր ինքնորոշվող ժողովրդների վրա։ Երբ է տեղի ունենում իրացման, այդ իրավունքի իրացման գործընթացը։ Գործնականում երբեք գործնականում մետրոպոլյան չի տալիս իր հավանածությունը։ Նայեք, բոլոր դեպքերը գործականում չեք գտնի մի դեպք, եւ որ ասում եմ գործականում մի այդպիսի կիսատ դեպք կա, դա Չեխոսլովակիայի դեպքն է, երբ Չեխիան եւ Սլովակիան բաժանվեցին եւ ձեռորեցին անկախությունը։ Բայց դա ոչ այնքան նույն գնահատականն է ազգերի ինքնորոշման իրավունքի իրացում էր, այլ ուղղակի սովորական ապահարզան, որովհետև նրանք եւ տարածքներով եւ իրենց պոտենցիալներով։ Դա ի՞նչ է նշանակում։ Նշանակում է, որ կարելի էր տարիներով, այո, բայց միջոցներով։ Բայց ի՞նչ է տեղի ունենում այդ դեպքում։ Միջազգային ուժերը սկսում են ճնշում գործադրել, որ այս խնդիրը պետք է լուծի, այս կոնֆլիկտը դեռ իրավարտին չի ասել։ Եվ այդ պարագայում տեղի ունենում սովորաբար ամենակարևոր քայլը, որից հետո միջազգային իրավունքի կողմից միանգամից ճանաչվում է այս անկախացումը, մետրոպոլյան գնում է ռազմական ճնշումների։ Սրան մենք դեռ կանդրադառնանք։ Այսինքն, կողմերի կողմից համաձայնեցված ժամկետում պետք է տեղի ունենար վերջնական հանրաքվեն։ Նույնիսկ եմ ուզում կրկնեմ, երկու բան կա այստեղ։ Նախ, միջազգային ուժերը նման պարագայում ճնշումներ են գործադրում, որպեսզի այդ կոնֆլիկտը այդուհանդերձ վերջնական իր լուսմանը գա, և երկրորդ, ի պատասխան դրան, սովորաբար մետրոպոլյանները գնում են ռազմական ճնշում։ Մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերում, տեխնիկական հարցեր առաջ եկան, այսինքն էլեկտրաէներգիան անջատվեց, դե այսպիսի ժամանակներում ենք մենք ապրում, մինչև էլ լավ է, որ նորից վերականգնվեց, շարունակում ենք զրույցը Գագիկ Մինասյանի հետ։ Ըստ էության պարոն Մինասյանը ներկայացրեց, հա, պատասխանել ազգակործանի 3000 զարուրելի հայտարարությունների,
ըստ էության այս շեշտադրում առաջ եկավ Նիկոլը իր կոտրած վերանով ասաց որ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի փաստաթղթերը ամենաինչն էին հայանպաստ այ ամենահայանպաստ փաստաթղթերն են եղել խնդրեմ շարունակեք այնտեղ եւս երկու այո ես համարաթե ավարտել եմ տեսեք հիմա մենք խոսեցինք առաջի փուլի մասին այն փաստաթղթի որը մեր իշխանությունները փոխանցել էին այս ազգակործաններին հեռանալուց հետո եւ այդ փուլը երկրորդ փուլը հետեւյալ ձեւով է ընդագրում երկրորդ փուլը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի ճշգրտման հետ փոխկապակցված Ադրբեջանի վերադարձուն եւս երկու շրջան Լեռնային Ղարաբաղի վերջնական իրավական կարգավիճակի որոշում իրականացնել ՄԱԿ-ի կամ ԵԱԿ-ի հովանու ներքո կողմերի կողմից համաձայնեցված ժամկետում սա մենք արդեն քննադրեցինք իսկ հետո իրավական պարտադիր ուժ ունեցող համաժողական քվեարկությամբ ինչու է սա չափազանց կարևոր այս ձևակերպումը իդեպ այս ձևակերպումը եւս բխում է ՄԱԿ-ի հիմնարար փաստաթղթերից եւ այս սա ցույց է տալիս երկու շատ կարևոր բա որ այն մանիպուլյացիան որ անում են Նիկոլի ընկերները եւ ուսուցիչները որտեւ ինքն էր ասում ես պետք է դեր Ալիևիչ պարզեմ թե ինքը ինչպես է հասկանում ազգերի ինքնորոշման իրավունքի իրացումը եւ մադրիդյան սկզբունքները ինքը ասում էր որ այդ իրավունքի իրացումը պետք է տեղ ունենա Ադրբեջանի սահմանադրության շրջանակներում ու տխմարություն ամենաբարձր մակարդակի որտեւ այդ ՄԱԿ-ի հիմնարար փաստաթղթերում հստակ գրված է որ ազգերի ինքնորոշման իրավունքի իրացման դեպքում այդ իրավունքի իրականացնողը ցանկացած տարբերակ կարող է դնել քվեարկության եւ այդ տարբերակը որևէ կերպ չի կարող սահմանափակվել եւ հաջորդը ուղղակի դրա մասին է խոսում քվեարկության դրվող հարցի ձևակերպումը որևէ կերպ չի կարող սահմանափակվել քվեարկության ցանկացած արդյունք հարգվում է կողմերի կողմից այդ տեսեք ես ամնասկսում այսի թե ես մեր քննարկման ընթացքը ինչպես մեզ կբերի մեր հռչակագրին որտեվ հենց այս իրավունքի իրացումն էր որ ապահովել էր որ հստակ իրականացվի Արցախի Հայաստանի վերամիավորման խնդիրը եւ եթե ես համոզված եմ որ կամ այդպիսի ձևակերպում պետք է լիներ այդ քվեաթերթիկում կամ Արցախը որպես անկախ պետություն հռչակելուն որից հետո արդեն միավորումը երկու անկախ պետությունների ինքնիշխան իրավունքների շրջանակներում էին հետեւաբար մենք արդեն մեր իշխանությունը հանձնելու պահին հասել էինք այն լուծմանը, որը արձանագրված էր մեր անկախության հռչակագրում։ Հետևաբար այստեղ ևս լկտի սուտ էր ասում Նիկոլ Փաշինյանը, որ մենք Ղարաբաղի հարցի լուծման ճանապարհին հեռացել ենք մեր հռչակագրից։ Ճիշտ հակառակը, հետևական ու մտածված քայլերով մենք գալիս ենք դեպի այդ խնդրի մեր հռչակագրի համապատասխան լուծմանը։ Սրանով ավարտվում է տեքստի մեջբերումը եւ ինքը Պապովը արդեն իր տեսակետն է արտահայտում այդ գործընթացի վերաբերյալ։ Հայկական ու ադրբեջանական կողմերը չէին մերժում այս առաջարկները։ Վերջնական համաձայնություն հասնել չէր հաջողվում։ Սակայն բանակցությունը ընդանում էին կանավոր հիմքով եւ հիմա խնդրում եմ ամենաուշադիր հատվածը։ Ընդհուպ մինչեւ 2018 թվականը, երբ Երևանը առաջ քաշեց նոր մոտեցումներ, սա արդեն դատավճիռ է։ Այսինքն այս ամեն ինչը քանդվեց ըստ Պապովի եւ Երևանը 18 թվականին առաջ քաշեց նոր մոտեցումներ։ Սա հենց այն է, որ ասում եմ այս ազգակործան պատուհանը, որ ես գալիս եմ ու սկսում եմ բանակցություններ իմ սեփական կետից։ Զրո կետից։ Բայց հիմա եկեք այս ամեն ինչին նայենք շատ ավելի սթափ։ Սա ի՞նչ է։ Տգետի, հիմարի, աշպարի մոտեցումը ոչ։ Սա ծրագիր է, որը արձանագրում է հենց Պապովը եւ արդեն իդեպ ասեմ սա հրապարակվել է 1 տարի 10 ամիս առաջ եւ որևէ խոսք այս մասին մինչեւ հիմա այս ազգակործան պատահասը չի ասել մի խոսքով սա հավաստում է այն բանի որ սրանք եկել են որպեսզի կործանեն եւ Լեռնային Ղարաբաղը եւ Հայաստանը եւ այս Պապովի վերջին նախադասությունը ուղղակի թափանցիկ ակնարկ է թե ով է գտնում այսօր Հայաստանի իշխանության ամենաբարձր Ինչու այս փուլում փորձեց, հասա իր վերջին բանը այս փուլում փորձեց նորից տարածել դա Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի վրա։
Ես կարծում եմ պատասխանը շատ պարզ է։ Եվ ընդունում եք այս լկտի հանգի։ Պատասխանը շատ պարզ է։ Ինքը ժողովրդին հիպնոզել է եւ այդ ժողովրդին պատրաստում են նոր կապիտուլյացիայի, նոր կապիտուլյացիայի, որտեղ այն ինչ որտեղ ընցավ Արցախի ճակատագրի հետ կապված նույնը ինքը փորձում է իրականացնել Հայաստանի Հանրապետության ճակատագրում։ Այսինքն այլևս հարցը Հայաստանն է։ Այո, Երևանն է, Հայաստանն է եւ նոր աղետ ու նոր ժամ։ Այո, երեք դա արձանագրեց։ Եվ դա է պատճառը, որ կետով դա արձանագրեց, ասելով որ գնում եմ ինչի, ինչը ստորագրել, ինչի։ Ինքը ըստ էության ասում է, որ այն ամբողջ ընթացքը, որը եղել է մինչև իր գալը, կործանար է եղել Հայաստանի Հանրապետության համար, կործանար է եղել մեր հրճակագրի համար, մենք հեռացել ենք մեր հրճակագրից եւ այդ ամբողջ իր տխմար մենախոսությունը մի նպատակն էր՝ պատրաստել հայ ժողովրդին հերթական կապիտուլյացիայի։ Եվ ես ձեզ բայլ եմ ուզում ասեմ, հիշում եք, երբ որ ինքը ասում էր կապիտուլյացիա բառը, ինքը ասում էր, որ այն փաստաթուղթը, որ դրված է եղել առաջ, երբ որ ես եկել եմ իշխանություն, դա կապիտուլյացիոն փաստաթուղթ էր։ Ճիշտ հակառակը մենք հիմա վերցրեցինք եւ դա եղել է մի իսկապես շատ հաջող հայանդրպաստ լուսման բերող փաստաթուղթ, որը ինքն է վերածել կապիտուլյացիայի։ Եվ ինքը այդ գիտի շարունակել է։ Քայլերի կողմնա իշխանության Հայաստանը կապիտուլյացիաներից գլուխ չի բարձրացնելու։ Չէ, կարելի է կարծել այնքան մեծ տարածք ունենք եւ ժամանակ եւ հնարավորություն, եւ մեզ տրված է, ասենք, մի 100 տարի եւ այդ տենց գլուխ չենք բարձրացնելու։ Դուք խոսում եք մատ ինչ որ բան։ Չէ, չէ, բայց ով է ասում, որ մենք գլուխ չենք բարձրացնելու։ Մի օր դա ասել։ Այո։ Այո, առնությանը հասնել ընդ որում է գիտակցումը չկա, պարոն Մինասյան։ Աժելա, մենք ուրիշ ճարջ չունենք, մենք պետք է մեր ժողովրդի հետ աշխատենք։ Շատ լավ բան ասեցիք, ես միշտ ասում եմ, այս հարթակը հենց դրա համար է, որ այս հարթակից զգոնության բանը ուղել, հանրային այսպես այս հարցերը բարձրացնել, սթափեցնել եւ այլն եւ այլն եւ այլն, քննարկել, բանավիճել, այսպիսի հարթակ է, բայց գոյություն ունի ամենաբարձր ամբիոն, որ ապուշավարի ընդդիմությունը թողեց այդ ամբիոնը, որտեղ այդ գործիչներ կա, որ չպետք է գնան, չգիտեն ինչ անեն եւ այլն եւ այլն, իրենք էլ այդպես մի մասն ասնե ծեծկերան վախեցան, մի մասը իբրև թե շատ խելոք էին ապուշավարի թողեցին, հիմա տեսեք արդյոք այն պահը չի, որ առհամարել բոլոր տեսակի այս փոսակներ քննադատությունները, եւ ես այստեղ մի քանի անգամ ասել եմ, հենց հարցապնդումների արդյունքում մենք հասել ենք նրան, որ ազգակործան պատուհանը բարձր ամբիոնից խոստովանել է իր զարհուրելի գործողությունները, ճիշտ է, որ ինքը կարող էր այսքան զոհեր չլինել, որ շուշին այսպես էր, այսինքն որ հարցադրումներ դե այդ մարդը չի կարողանում, միտեղ պայթում է, արդյոք պահը չի, որ հիմա վերադառնան եւ իրենց բուն իրենց աշխատանքը դրա համար են ընտրել։ Հիմա որ մեզ ասում եք, ինչի է պահանջում Հայաստան դաշին, բայց ինձ եմ ընտրել, ո՞վից պահանջեմ, գնամ փողոցի Վալոդից պահանջեմ, ասեմ նստած Վալոդից պահանջեմ, արա տեսեք, ես կդժվարանամ։ Ո՞նց երեք, պարոն Մինասյան, այս տիպի Հայաստանը հանձնելու կապիտուլացիայի կոնկրետ բան է արձանագրվում, այս մարդը հստակ խոսում է դրա մասին, Լևոն Տեր-Պետրոսյանը ավելի ազնիվ է, ճշգրիտ է ասում, այ մարդ կապիտուլացիա է Հայաստանը տալիս է, այս մանիպուլյատորը ասենք խաղաղություն բառնա դրա փոխարեն, ընդհանրապես ասում, բայց նույն կապիտուլացիան է, եթե այս պահին չպիտի падգամավորները գնան աշխատեն, առաջնորդները հրաապարակ դուրս չգան, ո՞ւմ ցավին են պետք իրանք, չգիտեմ։ Աշնա, տեսեք, ես կդժվարանամ ձեզ հստակ պատասխանել, բայց կարող եմ ասել այն հիմնավորումները, որը ինքս եմ լսել։ Իսկապես մենք չունենք մեծ հնարավորություններ առաջի անհաջող փորձից հետո երկրորդը իրականացնել։ Այո։ Եվ ենթադրում եմ, որ ամեն ինչ մեր համար մեկ կրակոցի իրավունք է մեզ մնացել։ Դե դրանով էլ առաջնորդները արդարանում ոչինչ չեն Ամերիկա, այտենց արդարացնեք, ասենք մեկը, դե մեկ կրակոց ասեք, ամբողջ երկիրը տալիս են, ձեր մեկ կրակոցի պահը չի հասնում։ Աշելա, ասես Հայաստանը տալիս են Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի մոտ, այդ կրակոցի գեներալների մոտ, այդ կրակոցի պահը չի հասունանում։ Ես կարծում եմ, որ ես ու դու չունենք այն ամբողջ ինֆորմացիան, որը ունեն ընդդիմության ղեկավարները։ Եվ ուրիշ կերպ դժվար է պատկերացնել, եթե ասենք թե բոլոր նախադրյալները կան այդ խնդիրը հաջողությունելու, ինչ են նրանք ազգի դավաճաններ չէ՞ որ չեն։ Միչե, դե հիմա ծերացել են կարողա, կամ ինչ որ բան ասել են ունենում, եւ հենց արդյոք այս պահը ավարտում ենք արդեն, որտեղ այսպես մեր արդեն հաղորդումների հետ ենք նում։ Տեսեք, եւ ամենակարևոր հարցը, այս փուլում մենք այդ թեզի մասին չենք խոսի, բայց շատ
կարևոր կետեր, կա թե շատ հետաքրքրված եմ, ինչ որ դուք այդպես ներկայացնում եք։ Նման ժամանակահատվածում, երբ որ անվտանգային բաները խաթարված են, մենք գիտենք, որ մեծ մասի մոտ ամեն ինչ խառնվում է իրար, մի մասը այդպես լավ բարկասուտ մեռուկ է դնում, մյուս մասը փախչում է հայրենիքին, եւ մի բան է փրկության բանը մնում, երբ որ առաջնորդ է առաջ գալիս եւ կարողանում է կանգնեցնել։ Հիմա ինչը մենք չունենք այդ առաջնորդը, փաստորեն կյանքը ցույց է տալի, որ մենք չունենք այդ առաջնորդը։ Գիտեք, Աջլա, շատ լավ ասացիք, բայց մենք որոշել ենք դրա մասին ապագայում խոսել, բայց հիմա պիտի ասեմ, առաջնորդը պետք է գա ժամանակին, որպեսզի ինքը կարողանա իր առաքելությունը լուծել։ Եթե ինքը գա ավելի շուտ կամ ավելի ուշ, ինքը իր առաքելությունը չի կարողանա։ Եթե հիմա անդրադառնանք պատմական հրավերությունից վերլուծենք, բոլշևիկները եկել էին, չհասկանված ավելի չգիտեմ ինչ, նժդեի առաջ գալը, ասես հա խելագարա կամ ապուշ դեգեներատ, ինչ ասում։ Եկել են, այս մարդն ասում է, Սյունիքը պահենք, այս ով է սա, ճիշտ է։ Վազգեն Սարգսյանը այնտեղ արդեն Ռուսաստանը ձեռքեր քաշել, այնտեղից եկել էին առաջ, մի հատ փոքր Ստեփանակերտ, ասել խելագարա Վազգեն Սարգսյանը, Արամ Մանուկյանի արածը առհասարակ խելացնորություն էր, ընդհանրապես այդ ցեղասպանությունից հետո բսկտվածման դիկտատուրի ճանապարհով ճակատների կրակելը, ասես պիտի զորրով տարա Ստեփանը, Սարդարապետի ճակատամարտ, հա՞։ Եթե դες նայեք, որ ասենք Արամ Մանուկյանը այս ինչ ապուշություն է խոսում, ո՞նց կարելի է պաշտպանել։ Անժելա, իսկ դու գիտես, որ ես քույրդ համաձայնեմ 100%-ով։ Այո։ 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 Դրա ժամանակը կամ կգան առաջ, կամ իրենց բոլորին ես կտանի գրողի ծոցը։ Բայց կյանքը ցույց տվեց, որ իրենք ճիշտ էին եւ իրենք եկել էին հենց այն ժամանակ, երբ որ կարող էին այդ հարցը լուծել ամնամեծ արդյունավետությամբ։ Դե եթե հիմա մարդը ասում է գերեզմանի քարը դրել դնում եմ, լավ եմ անում, ուրիշ բան ասել։ Լավ եմ անում, անում եմ, լավ եմ անում, դե դուք էլ զարչվում եք, դե տեսնեմ քանի օկի կքայլեք։ Գնալու եմ, անելու եմ ու լավ եմ անելու։ Աժելա, տես, ես նորից պետք է ասեմ, ես ենթադրում նաև դու չունենք ինֆորմացիայի այն պաշարը, որը մեզ ցույց է տալիս այդպիսի եզրահանգման գալու։ Բայց եթե կա, ես ասեցի, նժդե ուներ թե չուներ, երբ որ եկել էր բոլշևիկյան միական, ումով էր նժդե օրինակ դից որոշել։ Ես դժվարանում եմ, ես կարծում եմ արդյունքից ես պետք է գամ, ուրիշ ձևով դժվարանում եմ, արդյունքից, որ դա հաջողվեց։ Այո։ Եվ մենք հաջողել ենք, մենակ երբ որ այդպես առանց ինչ որ բաների մարդիկ ուղակի թե չեն նստած, գիտեք, այն բաները մեր համապատասխան պատասխանատուները պահը չի հասունացել, դեռ ժամանակը չի, ընդ որում արցախյան բարբարով կամ ինտոնացիայով։ Բայց ինչու՞ միայն արցախյան։ Դե այսինքն շատ եմ սիրում դրա համար եմ ասում արցախցիներին, բայց այն օրն ասեցի, տեսեք, մի պատուհասի դուք ընտրեցիք, քանի որ տարվեցիք փողով Արայիկ Հարությունյանով, հիմա էլ մեկ ուրիշով եք տարված, մի հատ նոր բան եք ձեր գլխին վերում, հետո չասեք ձեզ ոչ մեկ չասեց։ Աշիլա ջան, արի ամեն ինչ անենք, բայց մեր ժողովրդին հանգիստ թողենք։ Մեր ժողովրդին բան չեմ ասում, եթե դուք նկատեցիք, այսօր ամբողջ օրը ես էլիտային էի բան ասում։ Ճիշտ է, իհարկե, մենք պետք է ժողովրդի հետ աշխատենք, իսկ էլիտայից պահանջենք, ես դեռ փետրի համաձայնում։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ եկեցիք մեր պես, մի քանի րոպե ուղի եթերում կլինենք, ինձ ուրնե լինելու Տիգրան Քոչարյանը։ Շնորհակալություն, պարոն Միզասյան, մենք դեռ եթերում ենք։